Ano hanyan yeten nara buraya amtan gayn hatsin amda darlan gerek az azgayn amtan sans araçsın istiyor için hastalık sor. Kırkın Ադրբեջանցները araçın yeter ha hastanı taraz kum iş pesek kazagan kum ha es ha orta bıçan abeli bak parça pete haytarlar te dikkat bu koptun şiyebel bu çelmiş ben ne fetar çalsman masin sa astalcın hastatı mı boş her takan ne kuzman deki het gortsun ek ha Գիտեք, եթե ազգային անվտանգության ծառայությունը հաստատում է, իրականում իրենք տեղում դա տեսել են եւ ներկայացրել են մեր հանրությանը, դա նշանակում է, որ դեպքը տեղի ունեցել։ Բայց սա պետք է տեսնել այլ համատեքստում։ Առաջին հերթին մենք Ադրբեջանի հետ գտնվում ենք ըստ էության պատերազմական իրավիճակում, որովհետեւ 44 օրյա պատերազմից հետո Խաղաղության դարաշրջան հայտարարած երկու կողմերը եւ Ադրբեջանը եւ Հայաստանի Հանրապետությունը ականատես են լինում Ադրբեջանի կողմից անընդհատ սադրանքների եւ հարձակողական գործողությունների Ադրբեջանը հետևողականորեն սեղմում է օղակը եւ Հայաստանի Հանրապետության շուրջը եւ Արցախի Հանրապետության շուրջը երկու նպատակ ունենալով առաջինը ստանալով այն Çakırtnerov asats Mijanskı, որը որ իրենք նախատեսում են եւ ձգտում են դրան, Սյունիքի հատվածով կապել Նախիջևանն Ադրբեջանին եւ երկրորդը իհարկե Արցախը հայաթափել։ Հիմա նրանք ամեն բան կարող են ասել, որ մենք պատրաստ ենք Արցախի հայ բնակչությանը ապահովել բոլոր տիպի իրավունքները, ազատությունները, բայց իրականում մենք դա տեսել ենք եւ խորհրդային միության ժամանակ եւ առաջին պատերազմի ժամանակ եւ հիմա նաեւ այդ ամենը տեսնում ենք երկրորդը եթե մենք գտնվում ենք Ադրբեջանի հետ պատերազմական իրավիճակում դա նշանակում է որ մենք մեր սահմանները յուրաքանչյուր թիս հող յուրաքանչյուր չգիտեմ սանտիմետր մետր հատված Պետք է ուսումնասիրենք եւ կազմակերպենք մեր պաշտպանությունը եւ այդ պաշտպանության կազմակերպման խնդիրը առաջերթին բանակի խնդիրն է։ Այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունները ասում են, որ մենք պետք է փոխարինենք բանակի ստորաբաժանումները ազգային անվտանգության ծառայության ստորաբաժանումներով, բայց դա կարող են անել միայն այն դեպքում, երբ որ երկու թշնամի հակառակորդ պետությունները դարձել են հարևան պետություններ եւ ուզում են խաղաղ համակեցությամբ ապրել իրար հետ։ Երբ որ ըստ էության կա խաղաղություն կողմերի միջև, բայց եթե մի կողմից դու խաղաղության դարաշրջան ես հայտարարում եւ ամեն ինչ ասում ես, որ դու պատրաստ ես գնալ դրան, իսկ մյուս կողմից տեսնում ենք Ադրբեջանի այսպես վարկագիծը, նրա հռետորաբանությունը, սադրանքները, կարելի ասել մարտական գործողությունները, անընդհատ հոգեբանական ճնշումները Հայաստանի վրա, նշանակում է, որ մենք դերևս գտնում ենք պատերազմական իրավիճակում, ազգային անվտանգության ծառայությունը իր սահմանապահ կարողություններով չի կարող պաշտպանություն կազմակերպել այսօր Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Սա Եվս մեկ անգամ փաստում է նրա մասին, որ այսօրվա իշխանությունները ապրում են մի կյանքով, որ կարծես թե Հայաստանի Արցախի հետ ոչ մի բան չի եղել, ոչ մի բան չի պատահել։ Արցախի շուրջը այդ Միջանսկի փակելը համապատասխան հետևությունների տեղի պետք է տա Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները իմ գնահատմամբ, ինչ ես այս մի քանի տարվա ընթացքում ես տեսել եմ, կարծում եմ, որ կարող չեն կամ չեն ուզում ճիշտ գնահատել ռազմաքաղաքական իրադրությունը, աշխարհաքաղաքական զարգացումների համատեքստում ինչ գործողություններ, իրադարձություններ կարող է լինել մեր տարածաշրջանում եւ հատկապես Արցախի եւ Հայաստանի շուրջը եւ որոշել առաջնահերթությունները։ Իսկ մեր առաջնահերթությունները ակնհայտ է, չէ՞, որ անվտանգությունն է։ Եթե անվտանգությունն է մեր առաջնահերթությունը, ինչպես է ստացվում, որ Ադրբեջանը Բաքվից եկել հասել են, չգիտեմ, տեղ գյուղ,
իրենց հետևում չունենալով բնակեցված որևիցե մի ադրբեջանական բնակավայր, ամրապնդվում են, առաջ են գալիս, իսկ մենք մեր հետևում ունենալով բնակավայրեր, սահմանային գյուղացիների, մենակ ենք թողել ադրբեջանցիների հետ, եւ ասում ենք տապակվեք ձեր այսպես յուղի մեջ, այսինքն առաջին հերթին մենք պետք է պաշտպանություն կազմակերպենք։ Ում բաց թողումն է, ներեցեք, ինչ է, ով պետք է կանխեր միջադեպը, հա։ Դեպարտմենտի հետախուզական ծառայությունը նախապես չէր կարող իմանալ, որ իրենք եկել են գիշերով այդտեղ ինժեներական աշխատանքներում։ Նայեք, տեսեք, իրադրության գնահատումը իրենից պարունակում է մի մեծ այսպես գործողությունների այսպես պլան, որի մեջ յուրաքանչյուրը իր դերակատարությունն ունի եւ հետախուզական ծառայությունը և պաշտպանություն իրականացնող ծառայությունները և հակառակորդի գործողությունները կանխարգելող զորատեսակները և հակառակորդին խոցող բոլոր ծառայությունները և գումարած դրան նաև միջազգային համագործակցությունը և բանակցությունները։ Ակնհայտ է, որ սա բաց թողում է Հայաստանի Հանրապետության իշխանությունների, թե պետական, թե ռազմական կառավարման այսպես ոլորտներում։ Բանակային ճիշտ հասկացանք, որ ադրբեջանցիների նպատակը այդ այլընտրանքային ճանապարհի վրա, այսպես ասած, ավելի բարելավության տեղ ունենալ, այսինքն նրանք այսպես ասած հաթդնում են նաև այդ տարածքների վրա, եւ հիշում եք Ալիև ասել, որ ինքը մտադիր չի այդ տարածքներից հեռանալ, այսինքն նոր առաջխաղացում են անում եւ այդ այլընտրանքային ճանապարհն են փորձում վերահսկել։ Ի հակադրություն նրա, որ պատերազմից հետո նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ նշված է եղել, որ զորքերը պետք է կանգնեն այնտեղ, որտեղ որ մարտական գործողությունները ավարտել են, եւ այդ պայմաններում մեր ղեկավարությունը ցույցում է տվել Սյունիքի հատվածում զորքերը հետ քաշել, Ադրբեջանի ղեկավարությունը ի հակադրություն մեր գործողությունների, Ադրբեջանի ղեկավարությունը յուրաքանչյուր մետր առաջ գալով, միլիմետր առաջ գալով պայմաններ է ստեղծում մեր սահմանների ճշգրտման գործում, այսինքն դելիմիտացիա, դեմարկացիա հետագայում իրականացնելու համար ամեն մի հողակտորը հիմք է հանդիսանալու, բանակցելու համար եւ շահերը առաջ տանելու համար, եւ Ադրբեջանի ղեկավարությունը դրա համար է ասում, իսկ ով է ասել, որ սահմաններն այստեղ են, այնտեղ են, որտեղ որ զինվորի ոտն է դրած, այնտեղ էլ սահմաններն են։ Պան Օհանյան, ուշագրել, որ Նիկոլ Փաշինյան առավոտյան կառավարության նիստում հայտարարեց, որ ոչ մի առաջխաղացում հայկական դիրքերի, հայկական հողում տեղի չի ունեցել։ Մինչդեռ ՍԱՄԱԱԾ-ն երեկոյան արդեն այլ հայտարարություն տարածեց։ Այս հակասություն, այո։ Շատ ճշտում դիրքային փոփոխություն չի եղել, բայց ԱԱԾ-ն էլ հա դաշեշտում էր, բայց առաջխաղացման մասին խոսում են։ Դիրքերը ասում են ավելի հետ են։ Դե ես առաջարկում եմ, որ թող իրենց միջև այսպես բանակցեն, հակասությունը կայանում է նրանում, որ իրավիճակին չեն տիրապետում եւ չեն կարող որոշել ստեղծված իրավիճակից առաջնահերթությունները, բայց սա հո նոր չէ, Հայաստանի Հանրապետության ղեկավարության արտահայտություններում միշտ եղել են հակասություններ, մեկը մյուսին հակասող արտահայտություններ, գործողություններ, սա հերթական այդ գործողությունն է, եւ ես ուզում եմ նորից ասել, որ այն պայմաններում, որոնք որ պատերազմական գործողությունների հերթական սադրանքների հիմք կարող են ձևավորել, եւ այն պայմաններում, երբ դու գտնում ես հակառակորդի հետ պատերազմական իրավիճակում, երկրի պաշտպանության խնդիրը բանակի խնդիրն է, սահմանապահ ծառայությունները կարող են իրենց ծառայությունը տանել խաղաղ պայմաններում, այսինքն իրենք չունեն այն կարողությունները, որ հակառակորդի սադրանքների, մանավանդ եթե լինեն հարձակողական գործողություններ, պաշտպանությունը լիարժեք իրականացնելու համար։ Ձեր կանխատեսումը որ ամեն դեպքում հիմա երեք ազին ասում է բանակցում են այն սկզբունքով, որ էսկալացիա թույլ չտան, բայց ինչ հույս ունեք, ինչ կանխատեսում ունեք, ադրբեջանցիները այսպես հլու հնազանդ հետ կքաշվեն, այդ 300 հեկտարի մասին է խոսքը տարածքների, որ իրենք այսպես ասած գրավել են։ Ես մեկ բան էլ ավելացնեմ, որ
Տեսեք, պայմանավորվածությունների շրջանակներում պետք է նոր ճանապարհ կառուցվեր, նոր ճանապարհը նախագծվեր, կառուցվեր եւ այնուհետեւ բոլոր այդ փոփոխությունները լինեին, ընդ որում Միջանցքի գաղափարը առաջ տանելով, պաշտպանելով, որովհետեւ Միջանցքի մեջ ոչ միայն ճանապարհներն են, այլ գազատար, էլեկտրագծեր, կապի միջոցների ամբողջ ապահովումը։ Այստեղ եւս մեկ անգամ մենք տեսնում ենք հետեւյալը, որ հայկական կողմը, ի տարբերություն ադրբեջանական կողմի, որը արագ այդ նոր ճանապարհը կառուցել է, դրան այլընտրանք ճանապարհ չի կառուցել լիարժեք։ Իրենք ասում են, որ ապրիլի 1-ին պետք է այդ ճանապարհը բացվեր եւ այդ ճանապարհով գնան։ Այդ դեպքում ինչու է թույլ տվել կամ ինչ պայմանավորվածություններ կան հակառակորդի հետ, Ալիևի հետ, որ ասենք այդ պայմանավորվածությունները կատարեն։ Հերթական անգամ Ալիևը խախտում է։ Եվ ձեր հարցի ինչը վերջի հարցը ես ես ունեմ որ ըստեյության ասում են բանակցում են այսպես ոչ էսկալացիա թույլ տալու համար այսպես ասած նորմալական գործողություն այսքան բանակցությունների ընթացքում ադրբեջանցիները ըստու հանգիստ այսպես ասած հետ կգնան եւ իրավիճակը կհանդարտվի ադրբեջանցիները այսօր շրջապատել են Արցախը եւ պայմանագրի ստորագրելուց հետո 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո որքան առաջ խաղացումներ են ունեցել տարբեր հատվածներում, չթվարկեմ։ Որքան սադրանքներ են կազմակերպել, վերջին սադրանքը 2022 թվականի սեպտեմբերի 13-14-ի գործողությունները եւ այսօրվա։ Ոնց կարելի է հույս կապել հակառակորդ կողմի հետ, որը որ ասենք խաղության այդ պատրվակի ներքո խաղության խապկանք է կազմակերպել հայկական կողմի նկատմամբ եւ անընդհատ սադրում է։ Իհարկե ոչ մի հույս ես չունեմ, որ իրենք բանակցությունների ընթացքում կարող են հետ վերադարձնել։ Եվ բայց այստեղ հետևությունը մեկը պետք է լինի։ Տեսեք, հետևությունը մեկ պետք է լինի։ Գիտեք, երբ մեկ անգամ ընդհանուր առմամբ խելացի մարդիկ պետք է սովորեն ուրիշների սխալների վրա։ Ոչ մի քիչ ավելի ոչ խելացիները պետք է սովորեն նաև սեփական սխալների վրա։ Բայց երբ տեսնում ես, որ քո իշխանությունները անընդհատ սխալվում են, անընդհատ թույլ են տալիս հակառակորդին առաջ գալ, սա խոսում է նրա մասին, որ ընդհանուր առմամբ կամ չեն գիտակցում, կամ նման պայմանավորվածություններ ունեն։ Հույս կապել ադրբեջանցիների, թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ կամ նկատմամբ, որ իրենք բանակցություններով հետ կարող են այսօր քաշվել, չի ստացվելու։ Եվ հենց ազգային անվտանգության ծառայության հաղորդակցության մեջ նշվում էր օրերս տեղի ունեցած պայմանավորվածության մասին, ձեր մոտ էլ հարց չի առաջացել, ի՞նչ պայմանավորվածության մասին է խոսքը, ի՞նչ են պայմանավորվել բանավոր ու ի՞նչն է հա իրենց վստահություններ շնչել իշխանություններին, որ ադրբեջանցիները կանեն այնպես, ինչպես պայմանավորվել են, խոսքը սահմանապահների կանգնման մասին է, որ երկու կողմերում պետք է տեղակայվեն։ Ճիշտն ասած, այդ հարցը ուղեկ իրենց, չգիտեմ ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերել։ Մենք տեսնում ենք հակառակը այսօր։ Ես չեմ ուզում, որ մեր ժողովուրդը վախենա դրանից, ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը համախմբվի։ Եվ ժողովուրդը համախմբվի, եւ սահմանային բնակիչները համախմբվեն եւ պահանջեն այսօրվա իշխանություններից, որ իրենք իրենց սահմանները ամրապնդեն, այնինչ իրենք այսօր չեն կատարում։